Հանգստյան օրերին ճանապարհային ոստիկանության մարզերը սպասարկող երկրորդ սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն են իրականացրել Գյումրի, Վանաձոր, Սպիտակ, Իջևան, Դիլիջան, Հրազդան, Աբովյան, Արմավիր և Արտաշատ քաղաքներում։ Երկորդ ուժեղացված ծառայության ընթացքում պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել ընդհանուր 106 մեքենա, հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենան վարած 77 անձ, առանց ապա պայմանագրի շահագործվող 35, առանց համարանի շերի 1, թաղանթապատված դիմապակիով 8 տրանսպորտ սպորտային միջոց։ Ճանապարհային երթևեկության անվտանգությունը բարձրացնելուն ուղղված միջոցառումներն ամենօրյա են։